Բարև ձեզ, այսօր ես ձեզ կներկայացնեմ Մուրացան կլինիկական ախտորոշիչ լաբորատորիան։ Այս լաբորատորիայում սպասարկվում են բոլոր տարիքի այցելուներ, թե կանխորոշիչ, թե ախտորոշիչ նպատակներով։ Հետազոտվում են ինչպես ամբուլատոր, այսինքն վճարովի սկզբունքով, այնպես էլ մեծ ծավալ են կազմում պետպատվերի սահմանում հետազոտությունները։ Ասեմ նաև, որ սպասարկում ենք Մուրացան հիվանդանոցային համալիրի բոլոր հիվաններին, բոլոր բաժիններից, շուրջօրյա 24 ժամյա ռեժիմով։ Չմոռանամ նշել, որ այստեղ կատարվում է նաև Հանրապետությունում նորածինների ֆենիլկետոնուրիայի սկրինինգ հետազոտություն, ինչպես նաև ֆենիլալանինի հետագա հետազոտություններ։ Բավականին մեծ է պետության կողմից իրաշխավորված լաբորատոր հետազոտությունների ցանկը, որ մենք կատարում ենք անվճար սկզբունքով։ Պետք է նշեմ, որ սպասարկում է նաև Մուրացան պոլիկլինիկայի այցելուները։ Լաբորատորիայում գործում են կլինիկական, բիոքիմիական, իմունոլոգիական, շրջաբանական և բակտերիոլոգիական բաժինները։ Լաբորատորիան հագեցած է վերջին սերնդի լավագույն սարքավորումներով ու նյութերով։ Բացի այդ, չմոռանամ նշել, որ լաբորատորիայում աշխատում է մի մեծ թիմ, ավելորդ չեմ համարում ավելացնել, որ այս մեծ աշխատանքը կատարվում է մեր թիմի բանիմաց, իրենց գործը սիրող, փորձառու մասնագետ լաբորատոր բժիշկների, լաբորանտների, ինչու չէ նաև մայրապետերի ու ադմինիստրատիվ աշխատակիցների միջոցով։ Նշեմ նաև, որ մեր լաբորատորիան հանդիսանում է նաև կլինիկական բազա, հերացու բժշկական համալսարանի ուսանողների և օրդինատորների համար։ Արյան ընդհանուր հետազոտությունը կատարվում է XN350 և հորիբա մագնիշի անալիզատորներով։ Ինչպես նաև ըստ անհրաժեշտության կատարվում է նմուշների մանրադիտակային հետազոտություն։ Բիոքիմիական հետազոտությունների համար օգտագործում ենք կոբաս 400+, կոբաս 221 և ստարտ 4 անալիզատորները։ Բիոքիմիական հետազոտություններից կատարվում են ֆերմենտների, սուբստրատների, գազերի, էլեկտրոլիտների, ինչպես նաև հեմոստազի հետազոտություններ։ Իմունոլոգիական լաբորատորիայում հետազոտությունները կատարում ենք մագլումի 800 և կոբաս 411 անալիզատորներով։ Կատարվում են բազմաթիվ հորմոններ, ինֆեկցիոն հետազոտություններ։ Բացի այդ, ունենք նաև ստատֆաքսեր, որոնցով կատարվում են այս կամ այն հետազոտությունները։ Սիրելիներս, բոլորիդ մաղթում եմ քաջ առողջություն և այցելեք մեզ միայն կանխարգելիչ նպատակներով։